Չենոս լաբորատորիա։ Իքի շողիկը մեզ տվեց իպոմեա բույսի սերմեր։ Որոնք այսօր մենք կցանենք թաղարների մեջ։ Հողը մեզ տեսնում ենք սերմերը։ Այնուհետև փակում ենք հողով։ Ծածկում ենք տոպրակով, որ ստեղծենք ջերմոցային պայմաններ։ Համար ստեղծեցին ջերմոցային պայմաններ, որպեսզի շուտ ծնի։ Ահա, սրանք են մեր իպոմեայի սերմերը։ Մենք ամեն օր կգրենք, չէ, հետևաբանում ենք։ Տեսնենք երբ կծլեն։ Շնորհակալություն, ծեր ծյուն։